Rochuin hayrına gitseniz. Yes. Ժամը 1-ին էի ուզում հանդիպել, բայց որոշեցի տեսագրել եւ տեսագրությունը փոխանցել, որովհետեւ արգում եմ նրանց, ովքեր պետք է իրենց ժամանակը հատկացնեն եւ հետեւեն իր խոսքին. Ուրեմն ժամանակ էր տրված եւ այդ ժամանակը արդեն ավելի քան սպառված է, որպեսզի անմիջական ներկայություն ապահովեր նա, ով անձամբ իր անունից կամ իր ղեկավարի անունից հիազորված կլիներ ճշտումներ կատարել։ Ես կարծում եմ 40 րոպեն ավելի քան բավարար է նման դեպքի համար, ուրեմն խնդիրը հետևյալն է։ Սկսված են սահմանադրական բարեփոխումներ։ Այդ նպատակի համար պետական ծախսագումարից հսկայական միջոցներ են հասկացված։ Մոտավորապես 300 միլիոն դրամ արդեն ծախսվել է։ Դա Հայաստանի նման փոքր պետության համար հսկայական գումար է, եւ այդ գումարները հատկացվել են որոշակի ժամանակում որոշակի աշխատանք կատարելու համար։ Այդ որոշակի աշխատանքի անունը սահմանադրական բարեփոխումներն էին, ոչ թե նոր սահմանադրություն։ Ուրեմն 4 տարի սահմանադրական բարեփոխումների ծրագրերը աշխատելուց հետո, առանց արդյունք ներկայացնելու, հանկարծ մեզ բոլորիս ազդարարվում է, որ ավելի ճիշտ կլինի նոր սահմանադրություն ընդունել։ Ուրեմն դա վտանգավոր է տարբեր առումներով, բայց ես սկսեմ ամենակարևորից։ Ազգը ազգ է նրանով, որ ինքը իր նախնիների, իր մեծերի ժառանգությունը պահպանում է։ Այսինքն, եթե մենք խոսում ենք ազգի մասին, մի հիմնական սկզբունք կա, դա հետևյալն է. մենք պատվում ենք մեր ծնողներին։ Եթե պատվում ենք, խոսում ենք նրանց լեզվով, նրանց արժեքներն են մեզ համար թանկ եւ այլն եւ այլն։ Ամեն անգամ, երբ դու ինչ-որ բան ջնջում ես, նշանակում է քեզ նախորդների, քեզ նախորդած ծնողների արժեքները ոտնահարում ես։ Իսկ դա շատ կարևոր է այն տեսակետից, որ հաջողության հասնելու համար դու պիտի պատվես ծնողներին։ ծնողների չպատվելով դու աստորեն, գիտականորեն նաև բացատրությունը տամ, դու անցյալի փորձառությունն ես արհամարում։ Իսկ փորձառություն ունեցող մարդը բնականաբար ավելի ոչ շահեկան վիճակում է գտնվում։ Ուրեմն առաջին բանը, որ արեց այդ հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը, այն է, որ ինքը մոռացավ, որ անցյալները պետք է գնահատել եւ այդ փորձառությունը հաշվի առնել։ Համեմատության համար ասեմ, որ երբ 1998 թվականին ես դարձա Սահմանադրական Բարեփոխումների Հանձնաժողովի նախագահը, նախաձեռնողն էլ ես էի, ես այդ երևույթը չկոչեցի նոր սահմանադրություն ստեղծելու նախաձեռնության, անգամ իմ կողմից մերժելի սահմանադրության վերաբերյալ։ Ես արտահայտում եմ չափավոր, որովհետեւ դա ի վերջո մեր ազգի ներդրումն էր։ Իսկ այստեղ մենք արդեն ունենք մոտավորապես 30 տարվա սահմանադրական կյանք իր սխալներով, իր լավ կողմերով, եւ մենք այդ ամենը հաշվի առնելով պիտի առաջենայինք։ Ուրեմն սա առաջին թույլ տրված սխալն է։ Երկրորդը արդեն քրեական օրենսգրքի հետ առնչություն ունեցող մոտեցումն է։ Ստեղծել ես հանձնաժողով, պետական հսկայական միջոցները սարքացրել, չես հետևել, որ այդ աշխատանքը ժամանակին կատարվի, ուրեմն դու թույլ ես տվել քրեական օրենքով հետապնդելի նախատեսվող արարքներ։ Սա նշանակում է, որ նախ պիտի ներողություն խնդրվեց, որ մենք չարեցինք այն, ինչ խոստացել էինք, բարեփոխումը մեզ մոտ չստացվեց, հիմա նոր գործընթաց ենք սկսել։ Գոնե դա պիտի լիներ ոչ թե արդարացման համար, այլ որպեսզի, երբ դատարանի առաջ կանգնեն, համեմատաբար մեղ պատժի արժանանա։ Եվ երրորդը, երևի ամենակարևորը այն է, որ առաջարկում է մեր ժողովրդին պարտադրել խորհրդարանական կոչված պետական համակարգը։ Աշխարհի 200 պետություններից միայն 20-ը ունեն խորհրդարանական համակարգ, այսինքն 10%-ն է միայն այդ անվորակ համակարգի հետևորդ։ Խորհրդարանական համակարգը լավ էր միապետականի համեմատությամբ, բայց երբ կան իշխանության ճյուղերի տարանջատումը ապահովող համակարգեր, խորհրդարանական համակարգը պարզապես հետամնացություն է։ Հայաստանի օրինակով ես ասեմ միայն մի բան. մինչ այս համակարգին անցները մեր ժողովուրդը մասնակցում էր պետության առաջին դեմքի ուղղակենտրություններին և ներկայացուցչական մարմնի ուղղակենտրություններին, ստացվում էր 2 ընտրություն, իսկ ժողովրդավարություն նշանակում է ժողովրդի մասնակցություն պետական գործընթացներին, համապետական ընտրություններին։ Ուրեմն անցնելով խորհրդարանականի, մենք ժողովրդավարությունը Հայաստանում 2 անգամ կրճատեցինք, իսկ նաև պատմաքաղաքական անվտանգային տեսանկյունից նայելով վիճակագրությունը ամենաստույգ գիտությունն է։ Այստեղ մենք պիտի նկատի ունենանք հետևյալը։
Վիճակագրությունը ցույց է տալիս, որ խորհրդարանական համակարգ ունեցող Հայաստանը խոցելի վիճակում է։ 1920 թվականին Հայաստանը պարտվեց Թուրքիային ունենալով խորհրդարանական համակարգ, այսինքն հավաքական անպատասխանատու ղեկավարների համակարգ։ Իսկ նշվում է, որ անհատական պատասխանատվություն էր կրում եւ ինչ որտեղ կարող ենք ասել, ընտրված էր, կարողացավ Զանգեզուրում հրաշքներ գործել։ Նույն Սարդարապատի ժամանակ, երբ Արամ Մանուկյանը հայտարարվեց դիկտատոր, այսինքն կար անհատական պատասխանատու, մենք ինչ որ արդյունքներ ունեցանք։ 1995 թվականից 91 թվականից կարող եմ ասել, Հայաստանը որդեգրեց նախագահական համակարգը եւ կար որոշակի պատասխանատու ընտրված ժողովրդի կողմից։ Եվ հիմա մենք փաստ ենք արձանագրում։ Այդ համակարգով մենք հասանք հաջողությունների եւ այդ հաջողությունները պահպանեցինք մինչեւ 16 թվականը։ Իսկ 16 թվականին արդեն որդեգրված էր խորհրդարանական համակարգը։ Ուզում եմ ասել, բոլոր տեսակետներից Նիկոլ Փաշինյանի ելույթը եւ իրավական, եւ պատմաքաղաքական, եւ իրավաքաղաքական տեսակետից սխալ ճանապարհ է նախանշում մեզ համար։ Հետևաբար մենք բոլոր քաղաքական ուժերով, բոլոր քաղաքական ուժերով, ինձ համար նշանակություն ունի նույնիսկ այդ քաղաքական ուժը իշխանության մաս է կազմում, թե ոչ, բոլոր քաղաքական ուժերով մեր վրա պետք է պատասխանատվություն վերցնենք եւ ամեն ինչ անենք, որպեսզի սխալը իր բնում կանխվի։ Այդ սխալ զարգացման կանխելու ճանապարհին շատ կարևոր է այլընտրանքի մատուցումը։ Իսկ այլընտրանքը պաշտոնապես նախագծի տեսքով մատուցված է 2014 թվականից Գագիկ Հարությունյան եւ Սերժ Սարգսյանը միասնական դավադրությամբ պարտակեցին, այդ նախագիծը տրվել է նաեւ այսօրվա իշխանություններին։ Մենք պիտի համախմբվենք փոքր գործերից սկսած, պատասխանատվության կանչելու նպատակով, որպեսզի այդ նախադեպը մեր կյանքում չամրագրվի, եւ համախմբենք, որպեսզի շատ արագ ունենանք իսկապես ժողովրդին ծառայող, հայ ժողովրդին, հայ ազգին ծառայող ժամանակություն։ Ասեմ, որ այս պայմաններում, երբ մարդիկ խոսում են եւ ճիշտ են, որ շեշտում են, որ շատ կարեւոր է իշխանապետությունը, պիտի հասկանան, որ պետք է արմատական իշխանապետություն։ Այսինքն իշխանությունը պետք է ոչ թե մի բախտախնդրից տրվի մեկ այլ լավ կամ վատ իշխանավորի, այլ պետք է նախ տրվի ժողովրդին, իսկ դա կարող է արվել միայն ժամանակությամբ։ Հետո արդեն ժողովուրդը իշխանության 3 ճյուղերի ընտրություններին մասնակցելով ունենա հավասարակշռված պետական համակարգ, որտեղ իշխանության տերը կլինի հենց ինքը ժողովուրդը։ Շնորհակալ եմ, որ ինձ լսեցիք, կներեք, որ մի փոքր ուշացա, բանավանդ այս ուշացումը պայմանավորված է այն հանգամանքի հետ, որ ես նախ տեսագրում եմ, հետո պիտի եթեր սփռեմ։ Իսկ այն լրատվամիջոցները, որ ուզում էին որպես ասուրիս ներկա լինել, թողնելով ամիտ լինեն, նրանք կարող են այս նյութից օգտվել և հետո ինձ ուղղել իրենց հարցերը։ Չկորցնենք մեր լավատեսությունը և մեզնից վախված անենք, որպեսզի հետագայում գոնե մեր խղճի առաջ արդար դուրս գա։ Շնորհակալություն։